դեռ փակի խնդիր ունի դատական նիստը, ասեմ պաշտպանական կողմը հիմա կարգադրիչը հայտարարում է, որ դատական նիստը դեռ փակ լինելու հետ կապված խնդիր ունի, դատարանի կազմն է հայտարարը։ Ինչո՞ւ եք խնդիր կա, մոտեցեք ներքին պաշտպան դուք ներքին հերոսահամար կա, կազմի հետ կապնուեք, ճշտեք։ Դա ցանկացած դեպս այս պահին կարող է հայտնել, որ երեք պաշտպան ենք, երեք պաշտպանս նման միջնորդություն չեն պատրաստել եւ մեզ համար դա նույնպես անակնկալ էր, մենք նոր միջնորդությամբ հանդես չենք եկել եւ այսօր հերթական դատական նիստն է, որը նշանակվել էր, այսօր մենք պատրաստել էինք ինքնաբացարկի միջնորդությունը, ունենք եւս 3 միջնորդություն, ոչ թե ունենք, այլ ունենք, որոնք պետք է ներկայացվի, սակայն հիմց համար հիմա զարմանալի է, ինչ որ մի դրամփակ դատական նիստ անցկացնելու վերաբերյալ ինչ որ միջնորդության կամ որոշումը բնականաբար դատարանը պետքա ներկայացնի եւ կողմերի համաձայնությունը պետքա լինի, դիորոշումը պետքա լինի, ամեն դեպքում հիմա կպարզենք, տեսնենք թե դրամփակ դատական նիստ անցկացնելու վերաբերյալ նման դիրքորոշում որտեղից է առաջացել դատարանի մոտ։ Շնորհակալություն։